Տեսկը եւ հայտարարեցին միջոց 48.4 միլիոն եւ այլն։ Բայց եթե ես սպառում եմ ձեր աչքի առաջ մեր մասնակցության եւ այլն եւ ժողովրդի ընդվզում եւ ընդորում, մենք պիտի որտեղ առաջիկա մարտեր կամ հիշեն, որ այդ ընդվզումը չի եղել մենակ Հայաստանի Հանրապետությունում, համամոլորակային ընդվզում եղել աշխարհի բոլոր երկրներում, ռեժիմը դատապարտվել է։ Դատապարտվել է եւ կոռուպցիոն համակարգը պատասխան պիտի տար, ԱԱԶ-ն փայլուն աշխատում է, եւ այլն, պատասխանատվության է կանչում, բայց այստեղ ինչ կատարվեց։ Վերջորդներին իրավիճակը սրվեց, որտեղ ըստերջան կոռուպցիոն վիրուսակիրների պարագլուխը նստեց։ Մենք ուսի աղմուկ ենք, մենք ուսեն նստելու է, վստահ է։ Թե ոնց կարելի, իսկ ես ասում եմ, իսկ ոնց չի կարելի, ինչու չմտնի։ Նայեք, շրաշալի մի երկրի, հարավային Կորեա։ Բարբերաբար նախականները կոռուպցիա եւ այլնի համար ոչ մեն նստում են, այլ գլխատում են օրենքով։ Այնպես որ մի բռնոց են տարել, ոնց կարելի։ Ես ուրիշ բան եմ ասում, ոնց կարելի երկիրը դատապարտել աղքատությամբ։ Ապրիլյան պատերազմի ժամանակ 130 զոհ տար չպատասխանել, ոչնչի արդյունաբերությունը ոչնչացնել, չպատասխանել եւ այլն։ Հիմա տարական ինչ ասեմ, չեմ կարացնեմ ժամանակի վարագը։ Հայաստանում, եթե նույնիսկ կարող եմ ասել, քննչական ծառայություն հատուկ մեր պատիժ է նախատեսել, ասել որն է արծը, ըստ էության Ռոբերտ Քոչարյանը այդ հեղաշրջման փորձով յուրացրել է իշխանությունը, կգրեք, իշխանության ուզուրպացիա է դեր ունեցել, որը բացառիկ վտանգավոր է եւ անթույլատրելի է, երկրներ կան, դրա համար մահապատիժ է սահմանված։ Հետո որ նախակայես լավ եմ անում, դե որ լավ ես անում, օրենք հետո եսօր չի պատասխանում եւ անան։ Եղավ մենք ճշգրտում ենք տեսակետը։ Իշխանության յուրացում սահմանադրորեն անթույլատրելի եւ այլն։ Նույնն արել է նաեւ Սերժ Սարգսյանը, որպես իշխանությունը պահի սահմանադրությունը փոխեց։ Ճիշտ է։ Այդ հանրաքվեն դուք տեսել եք, ինչ հանրաքվ է եղել, ինչի է եղել։ Նույն ես իմ առաջարկում Սերժ Սարգսյանին, ով պիտի առաջադրեմ ես մեղադրանքը։ Իշխանության ուզուրպացիա, իշխանության ուրեմն յուրացում։ Հիմա Վազգեն Մանուկյանն ասում է, ինչ է կանում, երկրի հիմքեր քանդվում են։ Ես բոլոր նախկին թիմակիցներին, ճգնաժամի հիմնական կերտիչներին, կուսակցությունների ղեկավարներին, ընկերներին, ովքեր որ այս կամանքեր հարստացել են, բոլորը, ես 30 տարին Հայաստանն այսպես քաշ տալ կյանքով ապրեցնելու հարց եմ տալիս։ Դուք կարող եք ցույց տալ աշխարհում մի երկիր, կես երկիր, որտեղ կոռուպցիան դիտվում է, պետական դավաճանություն ոչնչացվում է, այդ երկիրը թուլանում է։ Դուք լսել եք այդպիսի բան։ Պետության հիմքերը քանդվում են, եթե վիրուսակիրները հավաքվում են։ Այդպիսի բան չի եղել հակառակը։ Եթե հակաճառում են, ես ձեզ ասեմ, կարդացեք Հանթինգտոնի քաղաքական կարգը փոփոխվող աշխարհում ցանկեր կան, որ երկրներում հարկադրված են եղել կոռուպցիոներին ոչնչացնել, գլխատել, որպեսզի երկիրն ու պետությունը փրկել։ Այդ իմաստով բնական է փրկված է ամեն ինչ։ Ես վստահ եմ, որ հեղափոխությունը նաև ձեր օգնությամբ պիտի իջնի ներքև եւ մաքրի ապյան ախորները։ Սա նշանակում է ոչ ժամանակակից ժամանակավոր միջոցառում, այլ մի միջոցառում, որի մաքրու հարթակի վրա պիտի ստեղծվի 4-րդ հանրապետությունը, որտեղ ասեմ, ինչ չպիտի լինի։ Ուրեմն կոռուպցիա չպիտի լինի։ Ես նույնիսկ ժամանակին 2 տարի առաջ, 3 տարի ասում էի, որ կոռուպցիան պիտի դիտել պետական դավաճանության համար սար հանցագործություն։ Հիմա ոնց որ խուլիգանները գործ են արել, մի քիչ գործ են արել ցեմենտի շինարարության մեջ կերել։ Ուրեմն կոռուպցիայի հարցը չպիտի լինի։ Նայեցեք ինչ, Հայաստանը օլիգարխի չպիտի ունենա, ոչ տնտեսական, ոչ քաղաքական եւ այլն։ Հայաստանում չպիտի լինի գերշահույթ։ Մեր ժողովուրդը ստակ պիտի մեր, բայց Հայաստանում պիտի լինի շահույթ, Հայաստանում պիտի լինեն շատ հարուստ մարդիկ, աղքատներ չպիտի լինեն, գեր հարուստներ չպիտի լինեն։ Սա սոցիալական արդարությանային հասարակությունն է, որ ստեղծել են եվրոպական պետություններ, հիմն ասել։ Սա ոչ մի սոցիալական շուկայի պետականություն, որտեղ աղքատ ժողովուրդը չպիտի սովից թափառի, իսկ հարուստները պիտի հարկվեն եւ այլն, եւ բանակում ծառայեն։ Իմս որ պիտի ողջունեմ, բայց ասեմ, ես մեր, քանի որ առիթ եք, գիտեք, Ռուսաստանի քրտմնջնոցն էլ արդեն լսվում է, որև երբերը ես ձեզ զգուշացրել էի, որ կմիջամտեն ընտրությունների ձգձգման պարագայում, ես պարագայում ինչ է ստացվել։ Ռուսաստանը ըստ էության Լավրովի դերանով պաշտպանում է Հայաստանի
կոռուպցիոն վիրուսագիրներին, խուժան տարրերի, կողոպուտով զբաղվածներին եւ պետական շահերը անձնական շահերի փոխարինողներին։ Սա Ռուսաստանի գործն է, մեր գործն է, մեր հերապողությունը պաշտպանել։ Դրա համար ես այսօր ինչ եմ ասում։ Եթե նշանակված է 17-ին 100 օրվա եւ հաշվետվությունը, համազգային մոբիլիզացիա անել աշխարհում մեկ հաջորդը կան կպիտի ցույց տա հատկապես Սյուրքը, դիմում եմ Սյուրքի կառույցներին, որտեղ ինչ-որ մարդիկ էլ ճանաչում են, լոբիստական կառույցները։ Մի հստակ տեսակ է, որ Հայաստան անկախ ինքնիշխան պետականություն է, նա մաքրում է աղբանոցները աղբակիրների հետ միասին, որոնք պիտի ազատամարտիկների փոխարեն բանտերում նստեն, ստուգել այդ կամերաներում հնարավոր է ապրել, թե չէ, որ իրենք նստեցել են ուրիշների համար։ Եվ մեր կամքը ցույց տալով գնում ենք առաջ, որն է դա։ Ռուսաստանը պարտավոր է մեր հետ եղբոր տեսակետով չվարվի, մեծ եղբոր, որովհետև դուք գիտեք, որ խոշորը իրենք են, մենք մեծն ենք։ Ուրեմն, խոշոր եղբայրը չպետք է հավակնություն ունենա մեծ եղբոր նկատմամբ։ Հիմա դրա փոխարեն պետք է ունենալ նորմալ միջպետական հարաբերություններ եւ ռազմավարական գործընկերություն։ Դուք ինձ ժամանակին ինչ որ մարեստեղ հարցրել եք, փոխվել է Փաշինյանից հետո քաղաքականը, ասել եմ, այո, Հայաստանը հայտ է ներկայացրել Ռուսաստանի հետ հավասար գործընկերության քաղաքականը վարելու։ Ինչ որ ռուսական վերնախավի որոշ հատվածի համար մահացու է իրենց պատկերացումով, բայց ինչը մահացու է իրենց պատկերացումով, սա Հայաստանի ապականը լուսավոր եւ առաջընթացը։ Իմի Խաչատուրով եւալն ասեմ ձեզ, իմ կարծիքով Ռուսաստանը ցնցված է Քոչարյանի ձերբակալությամբ։ Խաչատուրը սոսկ պատրվակ է։ Եվ երկրորդը կա, ես մենք ինքնիշխան պետություն ենք, ի՞նչ գործն է, ում կնշանակենք հապկի, ուրեմն ներկայացուցիչ, ում չենք նշանակի։ Այս բաղնը կարող են Տիգրան Սարգսյանին հետ կանչել արդյունաբերության մեջ եղած խարտախությունների համար։ Դրա համար պարոնայք, մեր դաշնակից եղբայրներ, հավասարի դինելու է, Հայաստանը գնում է դեպի ռապական, բայց այս մեր ժողովուրդը դա պիտի ապացուցի, որ ինքը կանգնած է հեղափոխության, պաշտպանության տեսակետին։ Ես վստահ եմ, որ առաջիկա ընտրությունները կմաքրեն այս նաև իշխանության մեջ թերությունները, տեղականներ, օգնականներ եւ այլն, եւ հեղափոխության այդ լիդերը, որը համազգային լիդերը, որ չափազանցում չկա համահայկական, կկարողանա այդ տեղաշարժանը, մենք ունենանք բոլոր դպարականներում լավ խորհրդարան, որը կձևավորի լավ կառավարություն եւ գիրը կստանա կայունություն եւ կզարգանա։ Մենակ մի բան եմ ես առաջարկում իշխանությանը։ Ամսի 17-ին պետք է հայտարարվի ընտրությունների նշանակման օրը։ Զգուշացրել եմ, զգուշացնում եմ, ինչ կան ձգվելու է, այնքան Հայաստանի միջազգային իրադրությունը նրաշուն վատանալու է, որը խոշոր եղբոր 5-րդ շարասյունով կամ ուղղակի միջամտության հնարավորությունը դհիշում է, չէ՞, ասում է սեպտեմբերին, գոնե հոկտեմբերին ընտրությունները պետք է կայանան։ Մնացած այդ ազգային ժողովը կքվեարկի, թե չէ, նո չի քվեարկի, ազգային ջանը սա, որովհետև այդ պատգամավորների հիմնական մասը կոռուպցիոներ են, մի գիշեր կստուգի բանկերի եղած վիճակը, տեսնում եք, սիրով քվեարկում են, վերջանում գնում են։ Մենք մեր պետականություն չենք կարող ընդանկել, սրանով կգնանք այն Հայաստան, որի համար դուք պայքարել եք, դուք եք պայքարել, չէ՞։ Եվ ժողովրդի այստեղ կարծիքը բացարձակ է, Հայաստան ինքնիշխան պետություն է, եւ սա Հայաստանին կդարձնի Ռուսաստանի հետ պարտնյոր, ինչը որ այսօր սկսված գործընթաց է։ Ուրեմն մի գործընթաց է, որից ռուսները մերսում են, եւ մերսում են, թող մերսեն։ Իրենք պիտի իմանան, որ աշխարհում ոչ մի բարեկամ պետություն, ժողովուրդ չունեն, եւ ես իրենց առաջարկում եմ, թող Ռուսաստանը իր վրա չվերցնի Նիկոլայ առաջինի Եվրոպայի ժանդարմի ֆունկցիա։ Այդ ժանդարմությունը Հայաստան մեծ անգամ 20 թվականի նման իրենց գործակալական ցանցի միջոցով չեն կարող անալու անել, ինչպես որ արեցին բոլշևիկների հետ։ Սա դիտեք Լավրովյան հայտարարություն, ապրիլյան պատերազմի ընթացքում չկայացած խնդիրների շարունակականություն, փորացավուն են, չկայացավ ռուսական աշխարհ այն ժամանակ, հիմա մենք փորձեն եւ անան, բայց սա դատապարտված է, բայց դատապարտված է մեր պայքարով, մեր ուրեմն հնարավորությունները, որի համար դուք բացառիկ նշանակություն ունեք, աշխարհը եռացրեք, հայությունը ոտի կկանգնի, եւ այսպես ասել, իրական է, ոչ մի բան չկա, Լավրովը կներվայնանա, կներվայնանա, եւ հաջորդ անգամ Պուտինը հավանաբար սխալ քաղաքականություն անելու համար նրան գործից կազատ է, չնայած հրաման ինքն է տվել հավանաբար։ Իսկ Խաչատուրովն էլ այսպես, պարոնայք,
Քոչարյանը չգողանայիք, ի՞նչ եք գոռնում, ինչի մասին է խոսքը, չգողանայիք, չգողանայիք լինեիք Գանդիի նման նախագահ, Հնդկաստան աղքա տարեիք ժողովրդի համար, ուրեմն իրենք վստահ են, որ պապան այնտեղից ուսերը կթոթափի, իրենք ունեն օրենքով անձեռնմխելիությանից վրա, թե իրավունք ինտելիգենցիա հռոմի պապից տրված, ինչ կանեն, կանեն, դրա համար սեփական ժողովրդին չեն դնդակալում. Զորքերը չեն օգտագործում պետության դեմ, ըստ էության դա ներքին գործերը չեն օգտագործում բացառապես կրակոցով, կարելի է ջրցանով աշխատել եւ այլն, օրինակ այդ դաժանությունների պատասխան իրենք ստանում են, ես կարծում եմ Սերսարքսյանը հաջորդն է, որը պետք է պատասխանտա, եւ ես ասեցի իշխանության ու զրվացի մեղադրանքոդուկտերը, հետո կիմանանք դեռ այն չէ։ Իսկ հայկական կողմի պատասխանը ինչքանով էր համարժեք։ Համարժեքը շատ ղիրտ, բարեկիրտ, որտեղ մենք դաշնակիցներ ենք եւ չենք ուզում Ռուսաստանի հետ հարաբերությունները սրել, բայց ինչ ենք ուզում։ Եթե նկատել եք, 2-3 ամսում Հայաստան անընդհատ պետական ազգային շահերն է ներկայացնում այնտեղ, որ ուրեմն նախկին իշխանությունները դավալեր են, չափազանց ճիշտ է, կշռադված, տադված է ու այսպես ասեմ, ուրվագծի մեջ, թե մանրուկները չգիտեն, եւ այնպես մենք գնում ենք մեր պետականության ամրապնդմանը Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններ, եթե չէ մենք կմտածենք ուրիշ բաների մասին։